Այս ամենից հետո, քանի որ ադրբեջանցիները անընդհատ փորձում են մեզ ներկայացնել որպես նացիստների հետ համագործակցող, ես ուզում եմ փաստական մի քանի տվյալներ ներկայացնել։ Նախ առաջինը փաստական տվյալների հիման վրա, երկրորդ աշխարհամարտի տարիներին մոտավորապես 75,000 ադրբեջանցի ներգրավված է եղել նացիստական լեգիոներական խմբավորումներում և ըստ որում գոյություն է ունեցել ադրբեջանական լեգիոն, որը ունեցել է դրա համար անհրաժեշտ բոլոր ատրիբուտները սկսած հագուստից։ Այսպիսի տեսնում եք նացիստական վերմախտի զինվորների հագուստներ նացիստական տարբերանշաններ։ Ավելին, երկրորդ աշխարհամարտի այստեղից ավելի լավ է ես ադրբեջանա նացիստական բանը հագուստը։ Ավելին, երկրորդ աշխարհամարտի տարիներին Գերմանիայում, նո իհարկե լույս է տեսել, լույս տեսնելիս է եղել ադրբեջան լեգիոներական պաշտոնաթերթը։ Այսինքն այդ մարդիկ ունեցել են պաշտոնաթերթ։ Սա էլի ուզում եմ ատրիբուտներ ցույց տալ, դրոշ, նացիստա ադրբեջանական, այս համազգեստի ատրիբուտ, պաշտոնաթերթի արդեն իրական օրինակի առաջին էջ, և հիմա, իսկ ինչպես է եղել, ինչպես է այս ամենը տեղի ունեցել և կազմակերպվել, ովքեր են կանգնած եղել այս շարժման գլխին։ Ուրեմն ադրբեջանի հանրապետության, ադրբեջանի առաջին հանրապետության ղեկավարներից մեկը Մահամադ Ամին Ռասուլզադե անունով, որը սերտորեն համագործակցել է նացիստական Գերմանիայի և նացիստական կուսակցության հետ, և նաև նրա անմիջական մասնակցությամբ ստեղծվել է այս ադրբեջանական լեգիոնական խմբավորումը, որի ղեկավար կազմը դասընթացներ է անցել նացիստական հետախուզական դպրոցներում և այլն, և այդպես շարունակ։ Բայց այս պատմության մեջ շատ ավելի կարևոր է հետևյալը, իսկ ինչպես են վերաբերվում ժամանակակից Ադրբեջանում Մահամադ Ամին Ռասուլզադեին, ով ադրբեջանական նացիստական խմբավորման թիվ մեկ կազմակերպիչն է։ Ես ուզում եմ ասել, որ 2014 թվականին ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հրամանով ադրբեջանում մեծ շուքով նշվել է Ռասուլզադեի 130 ամյակը, և ավելին, այդ կապակցությամբ հոբելյանական փոստա դրոշմանիշ է թողարկվել, այդ դրոշմանիշի 2014 թվական Ամին Ռասուլզադե 130 ամյակի առիթով։ Նաև այդպիսի երկու անգամ է ընդ որում Իլհամ Ալիևի իշխանության տարիներին երկու անգամ է այդպիսի կամ այսինքն Ալիևների իշխանության տարիներին երկու անգամ է այսպիսի դրոշմանիշ թողարկվել։ Ավելին, կարող եմ ասել, որ Ռասուլզադեի արցանները և կիսանդրին են կանգնեցված Գյանջայում, Զագաթալայում, Բաքվում և նրա ծննդավայր Նովխանայում, Բաքվի Սաբունչուի շրջանի փողոցներից, ինչպես նաև Բինագադի շրջանի քաղաքակտիպ ավաններից մեկը
կրում է Ռասուլզադայի անունը։ Այսինքն ես այս փաստերը ցույց տվեցի ի ցույց դնելու համար, թե ինչքանով է գաղափարական եւ արժեքային առումով Ադրբեջանի նախագահի հայտարարությունները անկեղծ։ Որտեւ ինչպես կարելի է ընդհանրապես խոսել ներկայանալ որպես նացիզմի հակառակորդ եւ նացիզմի կողմնակից լինելու մեջ մեղադրել Հայաստանում, Հայաստանին, երբ Ադրբեջանում անձամբ Իլհամ Ալիևը կազմակերպում է նացիստական ռեժիմի ադրբեջանցի աջակցի փառաբանումը իր երկրում, իսկ արտաքին աշխարհում փորձում է ներկայանալ որպես նացիզմի հակառակորդ։ Սա ուղղակի անընդունելի է։